Շարլ Միշելը վերընտրվել է Եվրոպական խորհրդի նախագահի պաշտոնում մինչև 2024 թվականի նոյեմբերի 30-ը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Ուկրաինայի իրավիճակով պայմանավորված նոր պատժամիջոցներ է սահմանել Ռուսաստանի նկատմամբ՝ ուղված տասնյակ ռուսական պաշտպանական ընկերությունների, խորհրդարանի հարյուրավոր անդամների և երկրի խոշորագույն բանկի գործադիր տնօրենի դեմ։ Եվրամիության առաջնորդները որոշել են ստեղծել Ուկրաինայի հետ համերաշխության հիմնադրամ, դրանում մասնակցության հրավիրելով միջազգային գործընկերներին։ G7-ի երկրների ղեկավարները Բրյուսելում կայացած հանդիպման արդյունքներով հանդես են եկել այն պնդմամբ, որ միջազգային կազմակերպություններն ու բազմակողմ համաժողովներն այլևս չպետք է իրենց գործողությունները ծավալեն Ռուսաստանի Դաշնության հետ սովորական ռեժիմով։ ՆԱՏՕ-ն զորք չի ուղարկի Ուկրաինա, քանի որ դա կհանգեցնի Ռուսաստանի լայնամասշտաբ հակամարտության, հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յանս Ստոլտենբերգը։ Microsoft-ն անջատել է Mail.ru post-ն իր սերվերներից։